ամփոփել են կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի արդյունքները։ Ոսկե, արծաթե և բրոնզե մեդալներ են նվաճել 64 երկրի 145 մասնակիցներ։ Մեդալները հանձնել են վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Քարությունյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը, Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովանես Հովանիսյանը։ Հայաստանի ներկայացուցիչ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի Հերացի ավագ դպրոցի աշակերտ Արման Հայրապետյանը բրոնզե մեդալակիր է։ Հովանես Հովանիսյանի խոսքով Հայաստանի համար մեծ պատիվ և պատասխանատվություն էր հյուրընկալել մասնակիցներին և նպաստել կարևոր միջոցառման կայացմանը, որի նպատակն է բացահայտել տաղանդավոր երիտասարդներին, խթանել նրանց հետագա գործունեությունը գիտական ոլորտում և ընդգծել կենսաբանության դերը ներկայում։ Անկախ մրցույթի անհատական արդյունքներից, ձեր մասնակցությունը վկայում է, որ դուք ուժեղագույններն եք աշխարհում։ Բացի դրանից, ձեր մասնակցությամբ դուք նաև ապացուցեցիք, որ ունեք բարձր պատասխանատվություն, վճռական կամք և արժեքավոր հմտություններ, որոնք օգնելու են ձեզ ձեր հետագա գործունեության ժամանակ։ Հովանիսյանի խոսքով մասնակիցներն իրենց հետագա գործունեությամբ աշխարհն ավելի լավն են դարձնելու և ապահովելու են մեր մոլորակի վրա կյանքի հավերժականության անխափան ընթացքը։ Չի բացառվում, որ ապագայում ի հայտ կգան նոր հիվանդություններ, և այդ ժամանակ մասնակիցները կաջակցեն դրանց կանխարգելմանն ու նոր բացահայտումներով կփրկեն հազարավոր կյանքեր։ Կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադան Հայաստան բերելու համար Ռիոյի Մուցադան էլ շնորհակալություն հայտնեց Հայաստանի կառավարությանը։ Սիրելի մասնակիցներ, հյուրընկալվելով Հայաստանում դուք ձեռք բերեցիք նոր ընկերներ։ Ընկերական այդ կապերը կարող եք օգտագործել հետագայում նոր հետազոտություններ իրականացնելու համար։ Դուք եք կենսաբանության ապագա մասնագետները։ Մենք այսօր համախմբեցինք գիտնականների աշխարհի գրեթե 62 երկրներից։ Հաջողություն եմ մաղթում բոլորիդ։ Լիահույս եմ, որ այս օլիմպիադան նոր զարկ կտա ձեր գործունեությանը։ Օլիմպիադայի կոմիտեի նախագահի տեղակալ Լենկա Լիսուբովան հայտարարեց, հաջորդ օլիմպիադան անցկացվելու է 2023 թվականին Արաբական Միացյալ Էմիրություններում։ Ծրագրի ղեկավար Գայանե Ղուկասյանը օլիմպիադայի գավաթը հանձնեց Միացյալ Արաբական Էմիրությունների ներկայացուցիչներին։ Փակման հանդիսության ընթացքում ամփոփվեցին նաև միջազգային խմբային աշխատանք, գիտական մրցույթի արդյունքները, հաղթողներին տրվեցին խրախուսական մրցանակներ, նրանցից էր նաև Հայաստանի ներկայացուցիչ Մանե Կուրղինյանը։ Լուսինե Գրիգորյան, Freenews, Ազատ լուրեր։